Տիկին Բաղդասյան, ձեր նախկին պաշտոնակիցը պարոն Հարությունյանը ինչ-որ հարցում թերացել էր, որ նրան աշխատանքից հեռացրեցին։ Պարոն Հարությունյանը այս պահին զբաղեցնում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալի պաշտոնը, կարծում եմ հրացման մասին խոսել անտեղի է, պարզապես քաղաքական որոշակի վերադասավորումները քաղաքական թիմն է ճշտել։ Մամուլը պարզապես այդ նշանակումը ազատման և ձեր նշանակման հետ կապված այսպիսի լուրեր էր գրում, որ դա տեղի ունեցավ անմիջապես Գյումրիում ԿՊ-ի պարտությունից հետո, թերացել էր նախկին մարզպետը Քարոզարշավին էլի եմ ուզում ամրագրել, որ որպես մարզպետ ես չեմ կարող որևէ գնահատական տալ, էդի կորը սխալ կլինի։ Ավելին ասեմ, որ պարոն Հարությունյանի հետ շատ արդյունավետ կողմնակցել ենք և գրանցել ենք բազմաթիվ հաջողություններ։ Միահույս եմ, որ երկուսիս ներկայությունը գործադիրում միայն ի նպաստ կլինի մարզին։ Կարծում եք Քարոզարշավի ընթացքում հաջողել էր այն ամբողջ վստահությունը, որ գրված էր իր ուսերին։ Այնուամենայնիվ ես ուզում եմ նշել եւս մեկ անգամ, որ իմ մարզպետ վերադառնալու գործընթացը բնականորեն տրամաբանական այն շարունակությունը, որը ունեցել ենք ընտրությունների երկով, եւ կարծում եմ, որ այն որոշակի բացթողումները, որոնք եղել են ոլորտում, կարողանամ համակարգել եւ ունենալ լավագույն արդյունք։ Եթե ասում պարոն Հարությունյանի հետ կապված որևէ դժգոհություններ կամ քաղաքական թիմի որևէ այլ վերաբերմունք չկա, եւ դրա վառապացույցն է, որ այժմ պարոն Հարությունյանը նախարարության բարոկային բարձրաշխատում է։ Տիկին Բաղդասարյան, Շիրակի մարզում խնդիրները շատ են, ձեզ համար առաջնային խնդիրը ո՞րն է, եւ նաեւ Շիրակից գերիներ կան, դուք տեղեկություն ունեք բոլոր գերիները վերադարձել են, թե էլի մարզից գերիներ կան Ադրբեջանում ծահված։ Շիրակի մարզից գերեվարված 62 մեր եղբայրներն են Խծաբերդից, որոնցից այս պահին վերադարձել են 29-ը, 33 դարբերը։ Իսկ տեղեկություններ կան դրանց վերադարձելու կապված։ Վերադարձի գործընթացը բավականին ինտենսիվորեն ընթանում է, իմ աշխատանքային առաջին իսկ օրը հանդիպել եմ գերեվարվածների հարազատների հետ, նախորդին ևս մեկ այլ ձևաչափով հանդիպում եմ եղել։ Այսօր էլ որոշակի խնդիրներ կային, որոնք կապված էին գերեվարված և անհետ կորածների ֆինանսական աջակցության հետ, կառավարության մի փոքր ձգձգվել էր, նախորդային վարչապետի աշխատակազմի հետ շատ արագ կոմունիկացրել են, կառավարության նիստում գումարների հատկացման հարցը ընդգրկվեց և քվեարկվեց քիչ առաջ։ Այսինքն այն խնդիրները, որոնք կան, տիրապետում եմ, քանի որ օրենսդիրում ևս հետևողական եմ եղել։ Տիկին Բաղդասյան, մեր կողմից, հայկական կողմից հաստատեց գերիների վերադարձի ամբողջ ընթացքում տեսել ենք, որ մեր կողմից տրվում են քարտեզներ կամ իրենք առաջ են գալիս մեր դիրքային հատվածներում, հետո դրան հաջորդում է գերիների վերադարձ։ Այս կապանի պարագայում էլ կարող եք ակնկալել, որ իրենց կողմից քայլ կլինի վերադարձ։ Ես քանի որ իրավ ասում Արմինը չեմ կարող մեկնաբանել ձեր հարցը, ավելին ասեմ, ցանկացած առումով եւ ցանկացած մեկնաբանություն այս հարցում միայն վնասում է։